մեծ մասշտաբով հայտարարվեց, որ Թուրքիան բացվում է։ Ես անձամբ ինքս, մեն-մենակ, ես ոչ մեկի աջակցությունը չեմ ուզել։ Որպես Հայաստանի քաղաքացի, որպես հայ լինելով, հայ զինվորի մայր լինելով, զանգել եմ Նաիրի Սարգսյանին, իր օգնական, ունեցել եմ այդ մի համարը, զանգել եմ եւ ասել եմ, եթե Թուրքիան բացեք, ես հավաքելու եմ իմ շրջապատի որդեկորույս մայրերով գամ միտինգի։ Սկզբից ասեց, ես դա չեմ կարող այդ հարցին պատասխան տամ, դիմեք համապատասխան։ Ասի, ես ոչ մեկի համարը չունեմ եւ ձեզ հեռախոսով եմ ասում, ես գալու եմ հրապարակ։ Որդեկորույս, իմ շրջապատի որդեկորույս մայրերի հետ։ Ինձ հարցիս պատասխան տվեց։ Դուք որդեկորույս մայր եք, ասեցի ոչ, բայց իմ որդին էլ այդ ճանապարհին։ Եվ այնտեղ ցանկացած կռվող, զոհվող զավակ իմ որդին է։ Ես նման պատասխան եմ տվել, եթե ինքը կհերքի, ես առերեսում կարամ ասեմ։ Ասեց, խնդրում եմ չգաք։ Եվ մեկնարկեցին, Թուրքիան բացեցին, Թուրքիա, որ բեռերը ներմուծենք։ Այսինքն, ի սկզբանե ցույց տվեցին, որ մենք այս պատերազմը պետք է պարտվենք։ Չգիտեմ, միգուցե ես միջնակարգ կրթություն ունեմ, միգուցե ճիշտ չեմ լուսաբանում, միգուցե սխալ եմ լուսաբանում, այդպես չէր, մեզ զենք գնելու համար էր, բայց մենք այդ զենքը, այդ փողը տալիս էինք թուրքին, որ ավելի շատ գներ մեր երեխային խփեր, մեր զավակներին, մեր որդիներին կրակեին։ Դրանից հետո զանգել եմ Գերմանիա, ընկերուհիներիս, որոնք փակել էին Համբուրգի տրասը։ Ամբողջ Գերմանիայի հայ համայնքը հավաքվել էր եւ փակվել էր։ Եվ խնդրել եմ, որ դուք անմիջապես այդտեղից օգնություն եք ուղարկում, խնդրում եմ, կապնվեք անմիջապես վարչապետի հետ։ Ասեք, թող փակեն այդ ճանապարհը, գոնե պատերազմը վերջանա, գոնե պատերազմը վերջանա։ Եվ չի եղել։ Հետո դուք ներկա եղաք նաև, որ ֆուրերի դեմը որոշ տղաներ փակեցին, թուրքական թույլ չէին տալիս։ Երբ որ մենք կռվում էինք մի պետության հետ, Ադրբեջանի Հանրապետության հետ, որ օգնում էր Թուրքիայի նման պետությունը, բայց մենք թույլ էինք տալի Թուրքիայի քաղաքացիները մտնեին մեր հայրենիք։ Բայց մեզ օգնող Ֆրանսիայի քաղաքացին, օրինակի եմ ասում, թեւպետ հոգեպես էր նա օգնում, չէր մտնում, չէ, Ադրբեջան, թույլ չէին տալիս, չէ, խիստ էին այդ հարցերում։ Ուրեմն, սիրելիներս, ինչ սպասենք, ինչ սպասենք, բայց ես պատրաստ եմ մինչև կյանքիս վերջ պայքարել, որպեսզի ապրեմ իմ հայրենիքում, իմ Հայաստանում։ Ես մտածում եմ, ավելի լավ է 100 հոգի հեռանա, քան 3 միլիոնը։ Որովհետև որ եթե ես գնամ որպես հայ բնակվեմ օտար երկրներում, անկախ ամեն ինչից, ինձ հայրենիք ա պետք, որպեսզի օրերից մի օր գամ եւ ջերմությունը զգամ։ Անհայրենիք մարդը ոչ մեկին պետք չի, ուզում ա արքայության մեջ ապրի։ Ես այդպես եմ մտածում, միգուցե սխալ եմ մտածում, բայց իմ գաղափարը դա է, դրա համար ես պայքարող առաջի խմբի մեջ եմ։ Ես ուղղակի պահանջողներից մեկն եմ, որ վարչապետը կամ հրաժարվի, քանի որ ինքը 7 տարի նույն դասանում ա մնացել, չի փոխադրվել, ինձ թվում ա, որ միանգամից 8 փոխադրվի, դա արդեն երևում ա, էլի, որտեվ ինքը միանգամից հիմա 8 ա փոխադրվել, ու երևում ա, որ մեզ ուզում ա թալանի, ուզում ա սնանկացնի, որ գիտեք ինչ օրի ա ուզում հասցնի, որ մենք հացը տեսնենք, հացը կա, բայց չկարողանանք առնել ուտել, գնել ուտել։ Ինքը այ դրան ա ուզում հասցնի։ Այս մարդիկ բոլորը 99%-ը ունեն վարկեր։ Ու իրանց վարկերի հետ մեկտեղ առաջինը վճարում են հարկերը, նոր վարկերը։ Առաջինը վճարում են հարկերը, նոր վարկերը։ Այս բոլոր քաղաքացիները մտածում են այս պետության մասին։ Ի սկզբանե ես ձեզ բացատրեմ իրանց սխալ օրենքը, որ դուք մեջը չեք, ձեզ հասանելի չի։ Մեր սահմանի վրա մաքսազերծման ընթացքում մեզնից հարկում են 20% էնդեսը, բայց 20% էնդեսը ամբողջ աշխարհում վաճառքից հետո է հարկվում, բայց քանի որ մեր երկրում, ես դա ընդունում եմ, ճիշտ է, քանի որ մեր երկրում բոլորը զբաղվում են բիզնեսով, կառավարել չի լինի, մեծամասշտաբ է մանր ու միջին բիզնեսը, իրանք հարկում են սահմանում։ Ուրեմն եթե հարկում եք դուք սահմանում, Ուրեմն ազատ թողեք այս ժողովուրդը ապրեն, վաստակեն իրանց օրվա հացը եւ աղքատության շեմը կրճատեն։ Ինչ եք ուզում հայ ազգից։ Կարելի է այսքան հայ ազգին ատել։ Ես կարծում եմ ոչ։ Չկա, անգամ եթե չեմ էլ ուզում դրանց, մեր թշնամիներին էլ եթե բերեք, իրանց մեջ մեր հայերին սիրող կա։ Իրանց մեջ շատերը կան, որ մեզ սիրում են։ Չի կարելի մի ազգի այս տեսակ ատել ու նստել այդ ազգին թալանել, թալանել, թալանել։ Եթե ինքը այդքան շատ ա ուզում, թող այդ որ կնոջ հետ հանդիպման ժամանակ 1-1 միլիոն, դա օրինական ցույց բոլորն են տեսել։ Ես մնացածը չեմ ասում։ Աննա Հակոբյանի հետ որ 1-1 միլիոն վերցնում էր, թող հələ դրա պատասխանը տա, ինչ են արել։ Եթե իրանք մեր պետբյուջեում գումար չկա, խնդրեմ, թող 20,000 դոլարով չթռնեն Ամերիկա, թող թռնեն 1000 դոլարով։ Պարսկաստանը իր երկրի ղեկավարներին արգելում է թանկ տոմսերով դուրս գալ, թանկ տոմսեր թեկուզ, եւ դա իրանց սեփական բիզնեսից եկած եկամուտներն է, արգելում է։ Այո, երկրի ղեկավարը ինքը պետք է օրինակ լինի բոլորին, ազգին, որ հասարակ քաղաքացին իր հարկից ավել կամենա տալու, որ ինքը չգա մեզ օրենքներ ասի, այլ մենք մեր հոժար կամքով հարկեր տանք։ Ինքը պետք է ցույց տա, երբ որ բյուջեն ծաղկի, երբ որ բյուջեն ծաղկի, մենք պատրաստ կլինենք 5-ից հետո 10 տանք, որտեվ դա վաղվա մեր երեխաների ապագան է։ Իսկ իրանք բոլորի ներկայությամբ մեզ ներկայացնում են, որ մենք թալանում ենք, մենք հափշտակում ենք, մենք դրա հետ մեկտեղ հետո որ մեզ մեղմացնելու ասում են, ուզում ենք խոշորին բռնեք, ուզում եք խոշորին բռնեք, պարոն վարչապետ, եթե երեք սահման չես կարում հսկես, դուրս արի, ով կարում ա հսկի, ով կարա իրա քաղաքացուն ճիշտ ուղղության վրա պահի իրա երկրում եւ բոլորին բերի դեպի երկիր, թող նա նստի, ավել լավ ա պատվով հարգանքով դուրս եկեք։ Դուք ինչ ձև եկաք երկիր։ Ճիշտ ա, ես ինքս իր աջակիցն եմ եղել ամենայն ազնվությամբ, որ ազգին ներողություն եմ խնդրել ձեր բոլորի ներկայությամբ, այստեղից բոլորից ներողություն եմ խնդրել, ցանկացած մարդին ունի սխալվելու, բայց ես հասկացել եմ, որ դա իմ ամենամեծ սխալն ա, ներողություն եմ խնդրել, բայց ես դեմ եմ եղել իրա գալու ձևերին, դեմ եմ եղել ծաղկեպսակներին, դիակներին, դագաղներին, որը որ եկան կպան մեր հասարակ ժողովրդի երեխաներին։ Ես դեմ եմ եղել, ի սկզբանե ինքը մեզ սովորացրել ա։ Հիմա ես նոր եմ վերլուծելով հասկանում ուր եմ եկել հասել։ Բայց ես պայքարում եմ, ես պայքարելու եմ մինչև կյանքիս վերջ։ Ես պետք է ապրեմ իմ հայրենիքում։ Ես պետք է ապրեմ եւ ոչ, այրոպորտի լույսերը չեմ անջատելու, ապրելու եմ, գտնելու եմ ինձ հետ համապատասխան աջակիցներ եւ պայքարենք իրանց դեմաց։ Եթե իրանք սրան պատասխան չտան, ուրեմն կդիմենք բոլորին, որ կուսակցությունը, որ ճիշտ օրենք կբերի, մենք էլ կմիանանք իրան։ Մենք էլ կմիանանք իրան, արդեն ուրիշ ելք չկա, մենք ուզեցինք չքաղաքականացնենք, չքաղաքականացնենք, որտեվ քաղաքականությունը դա մերը չի, մեր գաղափարից դուրս է, բայց ինչքան կարելի է, ինչքան կարելի է այս մարդկանց բերել ցրտին, ձնին, այստեղ կանգնեցնել, մարդիկ ի վիճակի չեն, մարդ կա չի կարողանում իր տաղավարը թողնի, որտեվ այսօր իր հացի հանապազօրյա հացն ա վաստակելու, մարդ կա այսօր իր վարկի օրն ա ինքնարժեքով ապրանք ա ծախում, բայց դրա 20% են, տեսը պլյուս 13% մաքսազերծումը վճարել ա։ Լիքը մարդիկ կան, որ նիսիա են վերցրել, բերել են, բայց իրա վերցրած գնից էժան ա վճարում, որ կարողանա ստեղ մեկա պտի տոկոս տա, հետո քիչ-քիչ կփակվի քաղաքացուն։ Շատ ծանր ա երկրի վիճակը, շատ։ Իրանք ներկայացնում են, որ սենց կարող ա տեսնեն, բայց այս տեսնելը շատ բարդ ա, այս սրա տակը պետք է հասկանան ինչ ա կատարվում։ Դրա համար ես այս նախավերջի հանդիպման ժամանակ ես առաջարկեցի, թող մի հատ Նաիրի Սարգսյանն էլ մեր կողքը լիներ։ Թեպետ Նաիրի Սարգսյանը ոչինչ չարեց ոսկու շուկայում։ Թեպետ իրականությունն ասեմ։ Նաիրի Սարգսյանն էլ մեր մոտ լինի, ես ինքս կտանեմ, կխնդրեմ իմ գործընկերներին, որ բնագավառով ուզում ա թող մտնի բիզնեսի, մենք կաջակցենք, կտանենք, տեղերը ցույց կտանք, կօգնենք բիզնեսը, տաղավար կխնդրենք, կհատկացնեն, թող տեսնեն ինչ ձև ենք աշխատում, որ հասկանան իրանց կաշվի վրա վերևներում նստելը ու հրամայելը Այնքան հեշտ է։ Այստեղ որ մեկին էլ ուզես նստեցնես կրամայի կսննկացնի այս ժողովրդին։ Սննկացնելը հեշտ է։ Այդ որ պետ եկամուտների նախարարը խոսք ա տվել, ես իմ ինչ թվեր կհավաքվի, փոխվել է Բադասյանը, գնացել է ինչ որ նոր նախարար ա եկել, այդ որ խոսք ա տվել, վաղը իր Աստծու դիմաց պատասխան ունի տալու, այ այսքան մարդու, այսքան մարդուն թալանելու համար ինքը իր Աստծու դիմաց պատասխան ունի տալու։